Թվեր, փաստեր եւ ֆինանսներ ամփոփում ենք շաբաթը Banks News-ի հետ։ Բանկերը 3-ից 5 տարով հետաձգել են զեղծարարության հետևանքով տուժածների պարտավորությունների մարումը։ Այս մասին ասվում է Կենտրոնական բանկի հաղորդագրության մեջ՝ ի պատասխան զեղծարարություններից տուժած քաղաքացիների բողոքի ակցիաների։ Գնանկումը անշարժ գույքի ոլորտում շարունակվում է։ Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով 2025-ի մարտի դրությամբ Երևանի կենտրոն վարչական շրջանում 1 քառակուսի մետր մակերեսի հաշվարկով շուկայական միջին գինը կազմել է 893 000 դրամ։ 2024-ի համադրելի ցուցանիշի համեմատ գրանցվել է 1% անկում։ Իդեպ 2025-ի մարտին բազմաբնականան շենքերի բնակարանների առքովաճառքի գործարքների թիվը Հայաստանում կազմել է 1309։ Գործարքների 72.7%-ը կատարվել են Երևանում, թվով 952 առքովաճառքի գործարք։ 2025-ի առաջին եռամսյակում շինարարությունը հյուրանոցային ոլորտում աճել է ավելի քան 81.8%-ով, հասնելով 1.8 միլիարդ դրամի։ Այս մասին են փաստում վիճակագրական կոմիտեի տվյալները։ Հյուրանոցներ կառուցում ենք, բայց զբոսաշրջիկների թիվը չի ավելանում։ 2025-ին Հայաստան այցելած զբոսաշրջիկների քանակը նվազել է ավելի քան 11%-ով։ Այս տարվա հունվար-մարտ ամիսներին Հայաստան այցելել 386.741 զբոսաշրջիկ, 49.034-ով կամ 11.3%-ով պակաս նախորդ տարվա ցուցանիշից։ Իդեպ 2025-ի առաջին 3 ամիսներին Թուրքիայից Հայաստան այցելել 2422 զբոսաշրջիկ։